Arm Sport-ի եթերում մարզական լուրեր են բարձրացես։ Հայաստանի ֆուտբոլի մինչև 21 տարեկանների հավաքականը Եվրոպայի 2021 թվականի առաջնության որակավորման փուլի առաջին խմբի հերթական տուրում Երևանում նվազագույն հաշվով պարտվել է Իռլանդիայի հասակակիցներին։ Հյուրերի կազմում հաղթական գնդակը 63-րդ րոպեին խփել է Զակարի Էլբուզեդի։ Հանդիպման վերջին 15 րոպեներին մեր հավաքականը քանակական առավելություն է ունեցել, սակայն գոլի վերացել այն չի կարողացել։ Դե իսկ ազգային հավաքականը այսօր Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում հանդիպելու է Հունաստանին։ Եվրո 2020-ի ընտրական փուլի J խմբի 9-րդ տուրի հանդիպումը մեկնարկելու է 21:00-ին։ Երեկ կայացել է մեր ընտրանու գլխավոր մարզիչ Աբրահամ Խաշմանյանի նախախաղային ասուլիսը։ Խաշմանյանը չի բացել փակագծերը, թե ով է պաշտպանելու հավաքականի դարպասը, սակայն ասել է, թե ով է լինելու թիմի ավակը Հենրիխ Մխիթարյանի բացակայությամբ պարագայում։ Ազգային թիմին այսօրվա խաղում առաջնորդելու է Հովանես Համբարձումյանը։ Խմբի մյուս խաղերում Ֆինլանդիան տանը կխաղա Լիխտենշտեյնի հետ, իսկ Իտալիայի ընտրանին կհյուրընկալվի Բոսնիա և Հերցեգովինային։ Երեք երեկոյան հանդիպումներ են կայացել ընտրական փուլի A, B և H խմբերում։ Պորտուգալիան 6-0 հաշվով ջախջախել է Լիտվային, կարիերայի 55-րդ հետրիկն է գրանցել Կրիշտիանո Ռոնալդոն։ Անգլիան 7 անպատասխան գնդակ է ուղարկել Մոնտենեգրոյի դարպասը, Ֆրանսիան Վարանի և Ժիրուի գոլերի շնորհիվ հաղթել է Մոլդովային։ Գարեթ Սաուդգեյթի ու Դիդիե Դեշամի թիմերը այս արդյունքներից հետո ապահովել են իրենց տեղը Եվրո 2020-ի եզրափակիչ փուլում։ Եվրոյի ուղեգիր են նվաճել նաև Չեխիան և Թուրքիան։ Լոնդոնում ընթացող NITO ATP Finals-ում հայտնի է դարձել կիսաեզրափակչի ևս մեկ մասնակից։ Ռոջեր Ֆեդերերը 2 սեթում առավելության է հասել Նովակ Ջոկովիչի նկատմամբ 6-4, 6-3 հաշվով ու ապահովել տեղը լավագույն քարյակում։ Վերջին անգամ 30-ամյա շվեցարացին հաղթել էր Ջոկովիչին 2015 թվականին։ Ֆեդերերից բացի կիսաեզրափակչի ուղեգիր են նվաճել նաև Դոմինիկ Թիմն ու Ստեֆանոս Ցիցիպասը։ Վերջին մասնակցի անունը հայտնի կդառնա այսօր։ Սպորտից այսքանը, հաջողություն։